Ռուս-ուկրաինական պատերազմում ցանկացած զիջում անընդունելի կլինի Կիևի համար, իսկ Եվրոպայի համար ինքնասպանություն, հայտարարել է Ուկրաինայի նախագահը Բուդապեշտում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովում։ Նա ցանկանում էր գլոբալ իշխանություն, նա հսկողություն Ուկրաինայի վրա, այնուհետև վերահսկողություն ձեր բոլորի վրա, ինչպես ժամանակին եղել է խորհրդային կամ կայսերական իշխանության ներքո։ Նան Պուտինը Վալդայից է պատասխանում. Ռուսաստանը ճանաչում է չեզոք Ուկրաինայի սահմանները, ՆԱՏՕ գնացող Ուկրաինայինը ոչ։ Եթե չեզոքություն չլինի, ապա Ուկրաինայի և Ռուսաստանի միջև դժվար է ինչ-որ բարիդրացիական հարաբերություններ պատկերացնել։ Դա նշանակում է, որ Ուկրաինան օտար ձեռքերում գործիք է դառնալու և միշտ օգտագործվելու է ի վնաս Ռուսաստանի դաշնության շահերին։ Այդպես հարաբերությունների կարգավորման պայմաններ չեն կարող ստեղծվել և իրավիճակը կարող է զարգանալ անկանխատեսելի սցենարով։ Կանխատեսումներ չեն անում արևմտյան վերլուծաբանները, փաստում են, ուկրաինացիների գործերը վատ են ռազմաճակատում, իսկ արևմտյան ռազմական ու տնտեսական աջակցությունն արդեն հասել ու անցել է իր գագաթնակետը։ Չնայած արևմուտքից պարբերական մատակարարումներին, Պուտինի խոսքով Կուրսկ մտնելուց ի վեր ուկրաինական զինուժի կորուստներն ավելի շատ են, քան պատերազմի մեկ տարում։ Ավելի քան 30,000 զինվոր է զոհվել վերջին 3 ամսում, մոտ 200 տանկ են կորցրել։ Ինչու այդքան քիչ։ Քիչ տանկ է մնացել, քիչ են օգտագործում, դրա համար էլ կորուստները քիչ են։ Ռուսական բանակի գերագույն գլխավոր հրամանատարը մի զեկույց էլ Կուպյանսկի ուղությամբ երկու տեղ շրջափակման մեջ հայտնված ուժերի մասին է ստացել։ Մոտ 10,000 անոց խմբավորում ռուսները ջրամբարին են մոտեցրել, 5,000 անոց էլ Կուպյանսկի տակե օղակի մեջ արվել։ Ռուսական հրետանին ճնշում է այդ օղակը ճեղքելու ցանկացած փորձ։ Ռուսական ավիահարվածներից Զապորոժիայում 4 մարդ է զոհվել, 40-ը վիրավորվել։ Կես տոննանոց ռումբեր են նետվել Խարկովի Սալտովսկի և Շևչենկովսկի շրջանների ուղությամբ։ Այս լուրերի ֆոնին եղբայրական ժողովուրդները անվանում ռուսներին ու ուկրաինացներին Պուտինը, Ռուսաստանը Ուկրաինայի նկատմամբ ոչ մի ինտերվենցիա կամ ագրեսիա չի սկսել, Ռուսաստանը փորձում է դադարեցնել այն, ասել է Պուտինը մի բայցով։ Մենք պատրաստ ենք խաղաղ բանակցությունների, բայց ոչ թե Կիևի ամեն ամիս փոխվող ցանկությունների, այլ ներկայի սիրողությունների և Ստամբուլում ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա։ Ռուսաստանի դաշնությունը պատրաստ է բանակցել Ուկրաինայի հետ, բայց դա չպետք է լինի կես ժամվա կամ կես տարվա հրադադար, որպեսզի Կիևին արկեր հասցնել։ Հարաբերությունների կարգավորման և ապագայի համագործակցության համար պետք է բարեկեցիկ միջավայր ստեղծվի երկու ժողովրդների հետաքրքրությունների շրջանակներում։ Ռուսական բանակը 8-րդ գեներալին է կորցրել Ուկրաինայում, պնդում են արևմտյան աղբյուրները։ Գեներալ-մայոր Պավել Կլիմենկոն սպանվել է չպարզված հանգամանքներում։ Ըստ արևմտյան լրատվամիջոցների, Կլիմենկոն նեղադրվում էր Դոնեցկի լքված հանքի տարածքում խոշտանգումների ճամբար կազմակերպելու և իր ենթականներից առաջնագծից հեռացնելու դիմաց գումար վերցնելու համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը չի մեկնաբանել գեներալի մահը։ Պաշտոնական աղբյուրը հայտնում է, որ գիշերը ուկրաինական դրոնների թիրախում էին սահմանամերջ շրջաններն ու Սարատովի մարզը, ուկրաինական 17 ԱԹՍ է խոցվել։ Զովինար Բարխուդարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։